Ստեղծագործից տրանսպորտից շատահավոր վիճակում է։ Վարորդները ծխում են, ասեմ, պատուհանները բաց, հեռախոսով խոսում են իրար։ Ես մեզ բաց եմ, ես ոչ մի բանից դժգոհ չեմ։ Դժգոհում են Հրութանաս եղանակից, Կոմիտասի այգու ոչ բարեկարգ վիճակից։ Ոչինչ, յոլա ենք կնեմ, փառք ասում, լավից, վատից, էդ էին խոսում, պիշոտ եմ արել, կնեմ դունը, մենակ մարդ եմ ես, ասենք, կլինի, 8 տարի կլի ես մենակ ապրում եմ, ինչի մեկը չի կարելիմ ասեմ, դու որտեղաց ես, ուրդից եկել, բայց գալիս են լույսը, ես լույսն ու գազը գիտես մեզ ինչ են անում, լույսն ու գազը, արխային կրում են, ուզմա, մի հատ կետ եմ վառում, էնել են լամպուշկաներից, հա, 4000 մանել փողա կրել, 4000 մանել փողա կրել, իսկ գազը կրել էր էդ դզեցինք, էլ են աղջիկն եկավ են կնիկը, նա լավն էր, դզեցինք, դժվարա, որնակ ինձ համար շատ դժվարա, մենակ, ոչ կարում եմ ճաշեպեմ, ոչ կարում եմ, բան, 86 տարեկան մարդ եմ, 86. Իսկ չի ես էդ քանաբրել? Ես չեմ ուզում, էդ անտեն ինֆակտ չկա ճիշատ միսա թողնի։ Ցել այդ թանկացումներն ազդում են մարդկանց ֆինանսապես շատ վատ ճգնաժամի մեջ են ապրում, գոյատևում են կարելի ասել։ Ումը խոսածմից բոլորը ֆինանսից շատ նեղ են, աշխատում են, ամբողջ գիշեր ցերեկ մարդ կա, որ աշխատ, չնայած մեծ մասը աշխատան չունի, այն աշխատանք ունեցողն էլ աշխատում է, ծայրի-ծայրին չի ասրում, էդի բոլորի խնդիրն է, դրանց եկում էլի չխնդիր։ Հայ հայ իրավունք ունի բողոքելու, իհարկե ոչ, չեմ բագացի տեմի ռադի։ Հանեք ես հով բերեսանք դրեսրանք, ես մարդը ստե ապրում աստե չկան իրա դրանդեմը, տես չի, հանելապետ սրանք ավելորդ բաները, իրա պապերը չեն բերել է շորշերը սարքե, որ իմ ասենց կարմիր գծերը քաշելա, մարդկանցից էլ փող է ուզում եկալի, չի կարելի, չէ։ Բա մարդը ընդհանրապես ոչ մի բանից էլ գոհ չի լինում, անընդհատ ուզում է լավն լինի, դրա համար էլ առաջադիմություն կա բանկը, բայց հիմա կոնկրետ ասեմ, աշխատանքից, աշխատավարձից, փողից, առողջությունից, ուրիշ էլ ինչ պետք է, չկա աշխատանք, չկա հարազատները, գնացել են դուս, հարազատ չունենք, թորները ստեղ չեն, երեխեքը ստեղ չեն, փող չկա, աշխատանք չկա, դա ասած քիչ ուտեն, քիչ գրպեն, որ դրան կլինի։ Սդից ավտոյա 25000 ես տարեկան փող եմ ուզում, որեշ ճանապարներում ես կարանում տեղ ունենում կանգնելու, ինչ է նշան, մարդիկ կան Մերսեդես են քշում, 80-100 000 մինչև փող են ուզում ասֆալտների համար, սա ինչ է նշանակում, դու եկել ես կարմիրով կոխել ես սաղ փողոցները, մարդիկ չգիտեն, եթե իրա հարևանը, իրա բարեկամիտուն, հնարավորություն չկա կայնելու, տեղ չկա, չգիտեն ուր են կայնեն, այդ կամ… Այո, քաղաքը կեղտոտ է, աղբահանությունից եմ շատ դժգոհ, քաղաքապատունը հիմա լավ է, երևի հիմնականում աղբահանությունն է վատ։